Ուզում ես լողանաս, որտեղ։ Բասեին։ Բասեինի մեջ, դու կա, ոնց ես լողանում։ Կարողանում ես։ Հա։ Հաստատ։ Դե գնացինք։ Իչի։ Ջան։ Դե գնա։ Մամա։ Դա օղակդ վերցրա։ Մամ։ Հենա, հենա օղակդ։ Մամ։ Մամա, կարելի բնասեմ։ Օղակդ վերցրա, գնացինք։ Հա, լավ, սա հետը կսովորեմ։ Նայ հելը մամային։ Դուր դավոն թող բռնի։ Դուր ապե բնի։ Ապե բնի տանի քչի ջուրը ու սիկը մտի մեջ գի օղակ։ Ապե ու սիկը։ Գնացինք լույս։ Դե գնա, գնա։ Գնա։ Ոս վազում գնա բասվին։ Հա, ոչի, շնջարցի։ Լույսի ուրեց գնու։